Լրատվական ռադիոն ներկայացնում են Երդողանի դիրքորոշումը, որ ինքը մուսուլմանների պաշտպան է, այդպես այդ դիրքից է խոսում, հաշվանելով թուրքիսայլական լարվածությունը, վերջում այդ հարաբերությունների վատարացումը շատ լուրջ եւ ստեղ կամ մի ուրիշ կտր հատույթ նաեւ, որ այս մուսուլման եղբայրների ցանցի գործունեությունը, որը Համաս այդ նույն ցանցի անդամնապ գազայի հատվածում, որը այսինքն սնվում է նույն առանցքից, որը Թուրքիա, Կատար եւ Համաս, այսինքն այս առանցքից է սնվում, եւ բնականաբար Էրդողան չէ կարող էս պահը բաց թողել է վրետորաբանության մակարդակում չհայտարարել նման բան, իսկ գործնական ինչ է անում, ոչ մի բան, ինչ կարող է անել, ինչ չի էլ անի գործնական, չէ, ինչ պետք անի, այսինքն ինչ ունի անել, հիմա այնքան խնդիրներ ունի մեր զորավելքում եւ Էրդողանից դուրս Էրդողանը, որ այսինքն պաղեստինյան հարցը ռետորաբանություն ցանկում անցնելը, այսինքն չկան են գործիքները, ինչով պետք է աշխատեն, այսինքն բլոկադայի մեջ է գազայի հատվածը, չեն կարող փորձեցին, տեսա գիտեք մարմարա նավի պատմություն, երկրորդ անգամ նման բան ավանտյուրայ կարող են գնալ, բայց շատ ռիսկային է սա, ֆինանսական Կատարից են հիմնական ֆինանսական միջոցները գալիս գազայի համար, եւ ստեղ այդ հարցը դեռ կարող է շարունակվում, բայց սա մեկը նաեւ կատարում է իսրայելական պետության համաձայնության պարագայում, որովհետեւ այսինքն Պաղեստին որպես այդպեսին ամբողջությամբ վերահսկվում է իսրայելական պետության կողմից, թե ֆինանսական միջոցները, թե այսինքն որոշ նմանականային ճանապարհով որոշ բաներ անցնում, բայց աներանելի վիճակում են պաղեստինցիները, այսինքն իրենք ունեն իրենց ռազմական այս պայդրությամբ զինված խմբերը, որոնք վրա անվտանգության գործառույթներ իրականացնում եւ որոշակի դեպքում նաեւ ռազմական գործողություններ են նախաձեռնում, թե դա դες կարելի ասել, բայց ցանկ անհամ չեն կարող համատվել տարածաշրջանի ռազմական բանակներից պոլիսական բանակի եւ անվտանգության ծառայությունների աշխատանքի։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։